Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ Հայաստանի Հանրապետության հպարտ և արժանապատիվ քաղաքացիներին, հարցեր են կուտակվել և քաղաքացիներ. Հայաստանի Հանրապետությունում հաստատված է ժողովրդի իշխանություն և հավատացած եղեք, Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ ուժ, գոյություն չունի, որ ի վիճակի լինի կանգնել ժողովրդի իշխանության առաջ, որ ի վիճակի լինի կանգնեցնել ժողովրդական հեղափոխության հաղթանակը, ով որ կփորձի կանգնել այդ ճանապարհին, կհայտնվի պատմության աղբանոցում։ Եվ ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ ինչպես նախկինում բազմիցս ասել եմ Հանրապետության հրապարակում ձեր առաջ կանգնելով, Հայաստանի Հանրապետությունում օրինականության հաստատումը այլընտրանք չունի։ Պետության և ժողովրդի առաջ հանցագործություն կատարած բոլոր անձինք ենթարկվելու են պատասխանատվության։ Այս ճանապարհը, օրինականության հաստատման ճանապարհը այլընտրանք չունի և բոլորը պատասխան են տալու իրենց արարքների համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, եղանակներով և ձևերով։ Բայց ուզում եմ նաև ասել, որ այս ողջ պրոցեսի ընթացքում մեր կառավարությունը, մեր իշխանությունը նույնպիսի պատասխանատվություն է զգում ձեր առաջ, Հայաստանի պետականության առաջ, ժողովրդի առաջ, օրինականության առաջ։ Եվ մենք նաև այս ողջ գործընթացը կազմակերպելու ենք, քաղաքական գործընթացը կազմակերպելու ենք ժողովրդից ստացած լիազորությունների սահմաններում և այդ լիազորությունների սահմանները չենք անցնելու ոչ մի պարագայում, որովհետև մենք չենք ուզում ուրիշների ապօրինությունները փոխարինել մեր ապօրինություններով, մենք չենք ուզում ուրիշների թալանածը փոխարինել ուրիշների թալանը, փոխարինել մեր թալանով, մենք չենք ուզում ուրիշների գողացածը տեղափոխել մեր գրպաններ, մենք ուզում ենք ուրիշների գողացածը տեղափոխել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե և ծառայացնել ժողովրդի և պետության կարիքներին։ Բոլոր հանցագործները ենթարկվելու են պատասխանատվության։ Ժողովրդից գողացված ամեն մի կոպեկ, ամեն մի լումը վերադարձվելու է ժողովրդին և ժողովրդական հեղափոխության ոչ բռնի, թավշյա հեղափոխության հաղթանակը ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության հաղթարշավը պարզապես այլընտրանք չունի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կա մի տեր, մի իշխանություն և այդ մի տերը, մի իշխանությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Եվ ուրեմն օգոստոսի 17-ին, ժամը 18:30-ին բոլորիդ հրավիրում եմ Հանրապետության հրապարակ ամփոփելու քաղաքացու իշխանության հաստատման 100 օրը և խոսելու քաղաքացու իշխանության և ժողովրդական հեղափոխության հետագա հաղթարշավի արդյունքների, հաղթանակների մասին։ Բոլոր մարզերից, բոլոր քաղաքներից, բոլոր գյուղերից, բոլոր թաղամասերից, բոլոր բակերից օգոստոսի 17-ին, ժամը 18:30-ին, ավելի շուտ շարժվեք, որ 18:30-ին հասնեք Երևանի Հանրապետության հրապարակ։ Սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, հպարտանում եմ բոլորովդ, որովհետև հայ ժողովուրդը հաղթել է և նրա հաղթանակը որևէ մեկի մտքով անգամ չի կարող անցնել, փորձ անգամ անել այդ հաղթանակը խլել ժողովրդի ձեռից, ոչ ոք չի կարող դա անել, և օգոստոսի 17-ին ժողովուրդը դա ցույց կտա։ Մինչ հանդիպում, առայժմ։